Արչապետ, հարցը ձեզ եմ ուղղում։ Հաշվի առնելով, թե սահմանային սրացումները վերջին օրերի, ինչպես և ինչ կոնտեքստով են անընդհատ շահարկվում հայկական մեդիատիրույթում, հատկապես ընդդիմադիր որոշ շրջանակների կողմից, հաշվի առնելով, թե ինչպես են որոշ տեսանյութեր, որոնցում մեր զինվորները ոչ այնքան շահեկան վիճակում են գտնվում, փորձում օգտագործվել որպես ինչ-որ քաղաքական ուժի գովազդի մաս, մի շատ կոնկրետ հարց եմ ուզում տալ ձեզ, պարոն վարչապետ, արդյոք դուք տեսնում եք հավանականություն, որ վերջին օրերի սահմանային սրացումները Ադրբեջանի Հանրապետությունը այսպես խաղարկում է հայաստանյան ընդդիմադիր որոշ շերտերի հետ, տեսնում եք արդյոք այդ հավանականությունը? Հարցին պատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսանյան, հարցի համար։ Ես գիտեք, այս իրադարձությունները երբ որ ծագեցին, ես Անվտանգության խորհրդի նիստում և կառավարության նիստում հայտարարություն արեցի, ասելով, որ ժամանակակից աշխարհում հակամարտությունները և ռազմական բնույթի հակադրությունները ունեն պարտադիր կոմպոնենտ, դա տեղեկատվական պայքարն է, և ասցի չեմ վախենա ձևակերպումից, որ այո, Ադրբեջանը ունի Հայաստանում տեղեկատվական պայքարի գործակալներ։ Այսպիսի հայտարարություն ես արեցի։ Եվ ես այսօր ճիշտն ասած մի այսպիսի տեղեկանք ինձ ներկայացրին հետևյալի մասին։ Ինչի մասին էր այդ տեղեկանքը։ Գիտեք, որ այդ սահմանային իրավիճակ, սահմանին ծագած այս իրավիճակների շուրջ իրավիճակներ են ծագում, այսինքն այնտեղ բախումներ են տեղի ունենում, ցավոք սրտի, ընդհոփ ծեծկրտուկներ են տեղի ունենում, ընդհոփ դիրքերից հեռացում վերադարձ է տեղի ունենում, և ինչի մասին էր այդ բանը, այդ տեղեկանքը։ Ես իհարկե չգիտեի, որ տեղեկանքի բովանդակությունը պիտի հրապարակեմ, հույս ունեմ, որ տեղեկանքը ճշգրիտ է արտահայտում իրականությանը, բովանդակությունը հետևյալն էր, որ հայաստանյան ձեզ հայտնի ընդդիմադիր շրջանակները, այդ շրջանակներին պատկանող օգտատերերը լայնորեն տարածել են այն տեսանյութերը սահմանային միջադեպերի, որոնք տարածել են ադրբեջանական շրջանակների կողմից, և եղել են նաև տեսանյութեր, որտեղ նույն կերպ հայկական Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչներն են, ասենք ենթադրենք ինչ-որ ոչ հրազենային գործադրմամբ, ձեռնամարտով և այլն դուրս հետ մղել ադրբեջանցի զինծառայողներին, և այդ նույն շրջանակները այդ տեսանյութերը չեն տարածել, այսինքն բոյկոտել են։ Սա ինչ անշանակում։ Եվ հետո այդ մարդիկ ձեզ հայտնի իրադարձությունների ժամանակ ասում էին, մենք բանակի կողքին ենք։ Բա այդ ոնց է, որ դուք բանակը, մեր բանակը թվացյալ վարկաբեկող տեսանյութերը մեծ հաճույքով տարածում եք, իսկ որ մենք ունենք զինվորներ, սպաներ, կամավորներ, որոնք ժայռի նման կանգնած են սահմանին, նրանց վերաբերյալ, նրանց հերոսական ծառայությունը լուսաբանող տեսանյութերը չեք տարածում, սա ինչ անշանակում։ Ես այդքան մանրամասն չգիտեմ, բայց սա նշանակում է, որ այո, Հայաստանում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ։ Արձագանք։ Ես ընդամենը ավելացնեմ, որ ոչ միայն տարածել են ընդամենը այդ օգտատերը այդ տեսահոլովակը, այլ անգամ քաղաքական գործիչներից մեկին սատարող էջը գումարով գովազդել է այդ տեսանյութը Facebook-ում և կոչ արել դրա հետևանքով ընտրել իրենց ուժին։ Գիտեք, այո, ինձ համար նաև սա շարքի մեջ է, և չեմ բացառում, որ Հայաստանում քաղաքական պրոցեսների վրա ազդելը և ընտրությունների արդյունքների վրա ազդելը Ադրբեջանի կարևոր նպատակներից մեկն է,
կարևոր նպատակներից մեկն է եւ այս իրավիճակը, որի մասին մենք խոսեցինք, առնվազն անուղակի արդեն եթե չասեմ ապացույց, գոնե հիմնավորում է այդ վարկածի։ Շնորհակալություն։